Եթե չեմ սխալվում, այդ ձեր նշած հաղորդագրության մեջ նաև իրենք փորձել էին ինչ-որ հիմնավորում բերեն, քանի որ քնչական գործողությունների հիմնական մասն ավարտված է, հետևաբար չի կարող ազդեցություն ունենալ։ Իհարկե, ես երբեք էլ չհասկացա այդ ազդեցությունը ինչպես կարող էի ունենալ, որովհետև ինչ ազդեցություն ունենաս, եթե ընդհանրապես հանցավոր արարք գոյություն չունի։ Սա ուղղակի իրավական հերթական ձևակերպումն էր։ Վստահ եմ ավելի, քան որ այստեղ քաղաքական իշխանությունն իր դեմքը փրկելու խնդիր ուներ, շատ արագ տեսնելով, մամուլից տեղեկանալով, որ այս գործում չկան իրավական օրենքի պահպանման որևէ բաներ, պայմաններ, այսինքն ընդհանրապես պահպանված չի օրենքը, ինչ որ փուլում հասկացա, որ վտանգը մեծանում է, և ինչքան երկար պահեն ապօրինի կալանքի տակ, այնքան վատ է լինելու մեր բոլորիս Հայաստանի Հանրապետության վիճակը։ Եվ ընդունվեց որոշում ուղղակի փորձ անել ինչ որ կերպ շտկել իրավիճակը, թեև սա լավագույն շտկման ձևը չէ, պիտի շտկվեր շատ ավելի պարզ, պետք է կարճվեր քրեական գործը, պետք է ներողություն խնդրեին և ամեն ինչ ավարտվեր։ Մի բան ուղղակի ուզում եմ նշել ձեր հարցից դուրս, եթե ունեք այս հարցի հետ կապ, մի բան ուզում եմ նաև խոսել, երևի բոլորը տեղյակ եք, տեսակցությունների և հեռախոսազանգերի արգելքի մասին։ Ինչպես գիտեք, արգելված էր իմ բոլոր տեսակցությունները, այդ թվում մերձավոր ազգականների հետ, այդ թվում երեխաների հետ, կնոջս հետ, և որպես, երբ որ լրագրողները հարցնում էին հատուկ քնչական ծառայության ղեկավարին, թե ի վերջո ինչի է արգելված տեսակցությունները նույնիսկ երեխաների հետ, հայտարարվեց, որ դա թյուրիմացություն է։ Հետո իհարկե մերձավոր ազգականների հետ տեսակցությունների արգելքը վերացվեց, բայց ես ձեզ վստահեցնում եմ, քերակատրողական հիմնարկներում բոլոր այն անձանց, կալանավորված անձանց նկատմամբ, որ դրված է մերձավոր ազգականների հետ տեսակցության արգել, և նրանք ունեն անչափած երեխաներ կամ անչափած թոռներ, այ իրանց բոլորի տեսակցությունները նաև անչափած երեխաների հետ արգելված է, հետևաբար կամ թյուրիմացություն է ամբողջ Հայաստանի Հանրապետությունում ամբողջ այդ ծավալով, կամ թյուրիմացություն չէ, այլ պաճիշ գործողությունների մաս է կազմում այս ամեն ինչը։ Հետևաբար ես նաև իմ իրավապաշտպան գործունեության մեջ պայքարել եմ ոչ այնքան ինձ համար, ոչ այնքան իմ գործով, որքան այն մյուս մնացածի, որոնք առնչվում են այս նույն խնդիրների հետ։ Այդ թվում տեսակցությունների արգելքի անհասկանալիությունը, ինչի է կարգը մերձավոր ազգականների հետ տեսակցելու արգելք դրել։ Ընդ որում ես կապակցությամբ ես մի քիչ ավելեմ, ինձ համար օրինակ տարօրինակ է, երբ որ վարորդ իրականացնող մարմնի ղեկավարը հայտարարում է, որ թյուրիմացություն է տեղի ունեցել, այսինքն թյուրիմացաբար մարդու իրավունք են խախտել։ Ընդհանրապես, երբ որ մարդու իրավունքը խախտվում է, պետք է լինի համարժեք պատասխանատվություն նաև այն անձի, ով որ խախտել է անձի իրավունքը, այսինքն իրենք ընդունում են, որ ի սկզբանե նրանք իրավունք չեն ունեցել այդ արգելքը սահմանելու, բայց այդուհանդերձ այդ արգելքը սահմանվել է։ Հիմա կարող է տարիներ անց ասեն թյուրիմացաբար 22 օր նստել է Արսեն Բաբայանը, թյուրիմացաբար ինչ-որ մեկը նստել է, դատավճիռ կայացվել, ասենք մի քանի տարի է նստել, այդպիսի բան չի կարող լինել, եթե կա իրավունքի խախտում, պետք է լինի համարժեք պատասխանատվություն այն անձի, ով կայացրել է այդ որոշումը, և նաև որոշակի պատասխանատվության իր բաժինն ունի նույն այդ անձը, ով որ հայտարարում է, որ թյուրիմացություն է տեղի ունեցել։ Որտեղ մենք հասկանում ենք, չէ, որ այս տիպի գործերը քննիչով չէ, որ որոշվում է, և քննիչը չէ, որ իր որոշումներում ազատ է կայացնելու այն որոշում, ինչ ինքը ցանկանում է, և յուրաքանչյուր այսպիսի քաղաքական գործերով յուրաքանչյուր որոշում մի քանի ատյաններում քննարկվում է, և ուստի ես այստեղ իհարկե թյուրիմացությունը բացառում եմ, բայց եթե նույնիսկ կա թյուրիմացություն, ուրեմն պետք է լինեն պատասխան այնպիսի անձին, ովքեր պետք է պատասխանատվության ենթարկված լինեին արդեն։ Ես ներողություն մի հատ մի քիչ ասեմ, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նաև այն հանգամանքի վրա, որ իմ աշխատանքային պետական համակարգում աշխատանքային փորձը, և ես վստահ եմ իմ շատ ընկերներ, իրավաբան ընկերների փորձն էլ կվկայի, երևի թե նաև փաստաբանների, որ այս տեսակի ապօրինությունները Հայաստանի Հանրապետությունում աննախադեպ էին, այսինքն որ քրեական գործում չլինի օրենքի պահպանման որևէ կետ, այսինքն որևէ բան, որ պահպանված լինի։ Նման ապօրինությունների ծավալ ես պարզապես երբեք չեմ տեսել, չեմ էլ լսել այդպիսի բաների մասին։
Ուզում եմ նաև խոսել խափանման միջոցի փոփոխության մասին, ինչպես գիտեք, փաստորեն դատախազությունը փոխեց իմ խափանման միջոցը, կիրառեց անձնական երաշխավորությունը, եւ այս առումով պիտի առանձնատուկ շնորհակալություն հայտնեմ Արցախի մարդու իրավունքների պաշտպանին Արտակ Բեգլարյանին, ով հենց առաջին օրերին, ինչպես նաև Ավետիք Իշխանյանին, իրավապաշտպան, ովքեր հենց առաջին օրերին հանդես եկան միջնորդություններով, ինչպես նաև շնորհակալություն պիտի հայտնեմ ազգային ժողովի պատգամավոր Սիսակ Գաբրիելյանին, ով եւս հետագայում միացավ այս միջնորդությանը եւ արվեց փաստորեն Ավետիք Իշխանյանի եւ Սիսակ Գաբրիելյանի միջնորդությունները, թեև դատախազությունը, եթե չեմ սխալվում, հայտարարեց, որ Արտակ Բեգլարյանի միջնորդության չանդրադառնալը դա զուտ տեխնիկական բնույթ է կրել։ Ամեն դեպքում մեծ շնորհակալություն եմ հայտնում եւ հատկապես ուզում եմ խոսել, նշել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան պարոն Թաթոյանի գործողությունների մասին, ով առաջին օրվանից մինչև վերջ իրականացնում էր իր լիազորությունները, անձամբ հանդիպել եմ քրեակատարական հիմնարկում իր հետ, անձամբ ներկայացրել եմ գործի հանգամանքները, եւ ինչպես գիտեք, պարոն Թաթոյանը ինքն էլ դիմել էր Հանրապետության դատախազին ուսումնասիրելու խափանման միջոցի հարցերը։ Ես մեծ շնորհակալություն եմ հայտնում նաև բոլոր այն ընկերներին, քաղաքացիներին, հասարակական իրավապաշտպան կազմակերպություններին, քաղաքական գործիչներին, որոնք հոկտեմբերի 21-ին ժամը 5-ից 6-ից հետո, երբ իմ նկատմամբ կիրառվեց այդ պատանդարում զալոժնիկ վերցնելը, այդ պայից սկսած հանդես եկան բազմաթիվ հայտարարություններով, կանգնեցին իմ կողքին, մեր բոլորիս հետ միասին, մեծ շնորհակալություն եմ հայտնում բոլորին։ Ես էլ պատրաստվում եմ հետագայում իրենց նման կանգնել բոլոր այն մարդկանց, թե ութիկ ու ընկ լինել բոլոր այն մարդկանց, ում նկատմամբ կիրականացվի ապօրինություններ։